Ես Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության գյուղատնտեսական խորհրդատվության նորարարությունների եւ մոնիտորինգի վարչության լորի բաժնի մասնագետ Սոս Հալևորյանն եմ։ Այս պահին ես գտնվում եմ Լոռու մարզի Գուգարքի տարածաշրջանի Լերմոնտով համայնքում Մաքշանով Գրիգորիի տնամերձ հողամասում։ Այստեղ իրականացվել է սեղանի ճակնդեղի ցանք եւ այսօր ձեր ուշադրությանը կներկայացնեմ Սեղանի ճակնդեղի մշակությունը։ Սեղանի ճակնդեղը պատկանում է Թելուկ ազգիների ընտանիքին։ Այն մշակվում է բնակլիմայական բոլոր գոտիներում։ Եվ ունի ժողովրդատնտեսական մեծ նշանակություն։ Սեղանի ճակնդեղը աշխման ընթացքում առաջացնում է գնդաձև մուգ կարմիր կարմրամանուշակագույն միջուկով արմատապտուղ, կարմիր ջղերով, կանաչ կամ կարմիր տերևներով վարդակ։ Ծննդի մեջ օգտագործում են արմատապտուղը եւ մատխաշ բույսը։ Արմատապտուղը պարունակում է C, B, PP խմբի վիտամինները։ Սեղանի ճակնդեղը խաչաձև փոշոտվող երկամյա բույս է։ Առաջին տարում սերմերով ցանքի ժամանակ բույսը առաջացնում է հաստացած արմատ, արմատապտուղ, բարդապ տերևներով վարդակ։ Իսկ երկրորդ տարում 1-ից 1.5 մետր երկարությամբ երկար ձգվող ճյուղավորված վերգետնյա ցող, որը ունի բազմաթիվ կանաչ կամ սպիտակ ծաղիկներ ծաղկաբույլերով եւ սերմերով։ Սերմերը գտնվում են կնձիկների մեջ պտղաբույլերի։ Յուրաքանչյուր կնձիկի մեջ գտնվում է 2-ից 6 սերմ։ Սեղանի ճակնդեղի համար լավ նախորդ են հանդիսանում աշնանացան ծորենը, շարահերկ եւ հատիկանդեղեն բույսերը։ Իսկ սեղանի ճակնդեղը լավ նախորդ է հանդիսանում կանանացան բոլոր մշակաբույսերի համար։ Այն հողամասը, որտեղ պետք է իրականացվի սեղանի ճակնդեղի ցանք, տվյալ հողակտորը աշնանը պետք է վարել 25-ից 30 սանտիմետր հողությամբ, վաղ գարնանը կատարել հոսքում եւ կուլտիվատորներով մշակում։ Սեղանի ճակնդեղը պահանջում է հզոր վարելաշերտ ունեցող օդաթափանց եւ ջրաթափանց հողեր։ Այն լավ աճում է սևահողերում, ավազային եւ կավային հողերում։ Ծաղկման շրջանը համարվում է հունիս-օգոստոս ամիսները։ Սեղանի ճակնդեղը ապահովում է բարձր բերքատվություն, երբ հողը հարուստ է լինում ծննդարան նյութերով։ Բույսը վեգետացիայի առաջին շրջանում պահանջկոտ է ազոտի, երկրորդ շրջանում կալիումի, իսկ վեգետացիայի ողջ շրջանում ֆոսֆորի նկատմամբ պահանջկոտությունը հավասար է։ Բույսի վեգետացիան տևում է 120-ից 160 օր։ Սեղանի ճակնդեղի ցանկերն իրականացնելու ժամանակ օգտագործվում են առողջ, համաչափ եւ ախտահանված սերմեր։ Ցանկը կատարվում է լայնաշար 40-ից 50 սանտիմետր ապահովելով շարքերի միջև եղած հեռավորությունը։ Ցանկերը կատարվում են, երբ հողի ջերմաստիճանը հասնում է 6-ից 8 աստիճան Ցելսիուսի։ Բույսը ապահովում է նաեւ բարձր բերքատվություն, երբ սերմերի հետ հող են մտցվում շարային պարարտասման եղանակով հատիկավորված սուպերֆոսֆատ 10-20 կիլոգրամ հեկտար P205-ի հաշվով։ Այնուհետև ցանկից հետո հողի վերին շերտի կոշտացած մասը վերացնելու հետևանքով կատարվում է թեթև փոսխերով փոսխում։ Այնուհետև շարքերի տեսանելիությունը պարզ դառնալու հետ մեկտեղ կատարվում է շարքերի նոսրացում, որը շատ կարևոր դեր է խաղում բույսի հետագա զարգացման համար, եւ պետք է կատարել
ի ժամանակ, ապահովելով միջբույսյան տարածությունները 10-ից 12 սանտիմետր։ Սեղանի ճակնդեղի վերկատվությունը 1 հեկտարի սահմանում հանդես է գալիս 400-ից 600 ցենտներ բերք։ Վերկահավաքը իրականացվում է մինչև աշնանային ցրտերի սկսվելը եւ վերկահավաքը մեծ տարածություններում իրականացվում է ճակնդեղահան մեքենաներով, իսկ փոքր տարածություններում իրականացվում է ձեռքով, դանակով հեռացնելով փրերը։ Հայաստանում գոյություն ունի սեղանի ճակնդեղի Բորդո 273 եւ եգիպտական կլորատափակավուն բաղահաս սորտերը։ Առաջացած բերքը արմատապտուղ է, ձմռանը համար օգտագործելու դեպքում պահվում է նկուղներում, խրամատներում և հորերում, որտեղ ապահովված լինի 1-ից 3 աստիճան ցելսիուս ջերմաստիճան։ Այս նյութի համար ավելի մանրամասն տեղեկատվություն ստանալու համար կարող եք դիմել գյուղատնտեսական խորհրդատվության Լոռու բաժնի Facebook-յան էջ։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, ստեսություն։